Ուրեմն լսեք, ժողովուրդ, այս զավեշտը լսեք, սա գրումը Տաթևիկ Հայրապետյանը իր տելեգրամյան ալիքով ադրբեջանագետ։ Չէ, չէ։ Ուրեմն ինչ է արձանագրում Տաթևիկը։ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը Facebook-յան իր էջում Նիկոլ Փաշինյանի լուսանկարն է հրապարակել, որինքից գրել է Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Իսկ քաղաքացիական պայմանագրի չաթում, որը կոչվում է Դուխով Նիկոլ, հրահանգել են համատարած դնել Նիկոլ Փաշինյանի նկարը ու գրել լեգիտիմ ղեկավար։ Հիմա չակերտավորը գրած դա իմիջայլոց։ Փաստորեն այս մարդիկ մեզ լուրջ չեն ընդունում, այսինքն ձեզ, ժողովուրդ, այն ժողովրդին, որի անունով երդում պատառ էիք անում, էլի խապեցիք, էլի սուտ խոսացիք, հնարավորություն կա, որ ուրախություն պատճառ էիր այս ժողովրդին, Նիկոլ Փաշինյան, ունեիր հնարավորություն, սեփական կամքով, որպես պետական մտածող, թե պետք ասկացում եմ, ուրախություն պատճառ էիր այս ժողովրդին, մեզ էլ թողնեիր վերադառնայինք տուն, բայց որոշեցիր այլ ճամփով գնալ, դե գիտես, լավ էլ ճանաչում ես ինձ, Վահե Ղազարյանն էլ հետդ, եւ մյուսներն էլ, շուրջը տեղած մի քանիսն են, խոփդ քարին է կպել։ Ես վստահ ասում եմ, պարզապես ժամանակ ես ձգում, պարզապես ժամանակ եք ձգում, կարող էիր մի օրում վերջացնել հարցը, մայիսի 9-ն էլ ասել, ժողովուրդ, գողացել եմ, վերադարձնում եմ, չուզեցիք, շատ լավ, կտեսնենք ինչքան կտևի, դուք համար, մենք ձեզնից համար։ Ժողովուրդ ջան, անկեղծորեն ասած, դեմ եմ եղել այսպիսի վանկարկումների, որևէ մեկի հասցեին, իսկապես դեմ եմ եղել, սրանք մեզ թունավորող վանկարկումներ են, բայց դուք չուզելով եք ասում դա, իրենք ստիպում են, որ այդպես լինի, դժբախտաբար, դրա համար էլ չընտատեցի, եվ իրենց ուզածն է պարզապես, դուք էլ հնչեցնում եք, ես անձնապես էլ եմ ասում, դեմ եմ եղել ընդհանրապես, հիմա, հո հեռախոսից չեն զանգել, հեռախոսը իմ մոտ չի, ամեն դեպքում միջոց ու հնարավորություն ունեք դիմել, չէ, ժամանակ չեմ ավելացնում, վերջացել, էլ ինչ ժամանակ ավելացնում, չկար ժամանակ, ուրեմն ժողովուրդ ջան, ինչպես ասացի, իրար վստահելու ենք,
Անցյալ անգամ մեր կարոն ուրը կողբացի, երբ հավաքվել էինք, խոսում էինք Տավուշն անուն այրենիքի շարժման մասին, ինքը երկար փորձառություն ունեցող մարդը վեր կացավ, կես ժամ դասախոսություն կարդաց, շատ ճիշտ ձևերով։ Ես խնդրեցի իրեն, ասի, մի անգամ ինձ վստահի, այն մնացածը լավ, սխալ եմ ասում, կարո՞ւմ, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Ասեցի, խնդրում եմ, մի անգամ ինձ վստահի, մի անգամ։ Կարծես թե վստահելը, հա, վստահելը։ Հիմա ժողովուրդ ջան, իրար պետք է վստահենք ու իրար հետ գործենք։ Եթե ձեզ համար թանկը Հայաստանի ազատագրությունը, եթե ձեզ համար թանկը հայոց պետականությունը, եթե ձեզ համար թանկը մեր ձեր պատիվը, եթե ձեզ համար թանկը ձեր ուրախությունը, եթե ձեզ համար թանկը մեր նահատակ զավակների արյունը, կյանքը, եթե ձեզ համար թանկը մեր գալիքը, այս հայրենիքին կարճած մնալը եւ արարելը, ուրեմն այս երկու երեք օրը որքան էլ դժվար լինի, այդ տարապանքի ճանապարհը պիտի անցնենք, որպեսզի այդ զոհաբերությամբ, տարապանքով, սիրով նվաճենք մեր աղտանակը։ Չի լինել ուրիշ ձև։ Եվ հետևաբար, քանի որ չի արձագանքել, արհամարելը ձեզ, դուրս է դրել իր կյանքից նրանց, ովքեր իրեն ընտրել են, իսկ դա այս պահանջը ողջ ժողովրդի պահանջն է, ոչ միայն, վստահեցնում եմ, ոչ միայն հիմա այստեղ հավաքված, այս Հանրապետության հրապարակում հավաքված, այլ ամբողջ Հայաստանում եւ նաեւ ասեմ Սփյուռքում, որն ի դեպ եւս բաժան-բաժան են արել, քայքայել, ընտանիքներ կան այսօր իրար հետ չեն խոսում, որոնք միասին մեծացել են, քայքայել ուղղակի, ծայրից ծայր, ուրեմն կստիպենք իրեն դա անել։ Առաջին քայլը, որ անելու ենք, բնականաբար լինելու է ազգային ժողովով նրան անվստահություն հայտնելը եւ պաշտոնանկության հասնելը։ Մենք քննարկենք, ուրեմն, երեք խմբակցությունների հետ ազգային ժողովի, իզուր բարդացրեցիր մեր կյանքը, կոննել մեզ հետ։ Խմբակցությունները կքննարկենք այդ գործընթացը կազմակերպելու վերաբերյալ, թե ինչ ճանապարհով եւ ինչպես կիմանանք։ Ես պատգամավորներ կան այստեղ, կառանձնանանք երևի մի քիչ հետո, կխորհրդակցենք, կտեսնենք ինչ ճանապարհով։ Ուրեմն, եթե արձագանքը շարունակում է լուր մնալ, բնականաբար, մենք խաղաղ աննազանդության գործողություններ ենք անելու։ Այո։ Գիտեմ, որ հիմա նայում են, ասում են, ինչ ասա։ Դիր Պացյան, քո սուրը փառքով Դիր Պացյան, դիր։ Ուրեմն ժողովուրդ ջան, վստահաբար նայում են ձեզ թերամտորեն, ասում են, դե հիմա ոգևորված հավաքվել են, կամաց կմար են կգնան, գիտենք էլի ես զգացմունքային մարդկանց, ինչ են որ սրանք, չէ, այդպես են ձեզ ասում, չէ, զգացմունքային մարդիկ են, դե հիմա հավաքվել են, ոչինչ, կմարի, կմարի, մարելու եք։
Մի հատ էլ ասեք, մարելու եք թե ոչ։ Կարծեմ մարեցնելու եք, չէ։ Ապրես։ Ինչ եք անելու։ Շատանալու ենք։ Այո։ Ինչ որ ձեզ ասել են, հակառակը պիտի փաստենք, ժողովուրդ ջան։ Այս մարդիկ ձեզ չեն ճանաչել, ձեր զգայարաններն են ճանաչել, ձեր ազնվության վրա են խաղացել։ Այո, այստեղ մարդիկ կան, որ երկու անգամ ընտրել են իրենց, որովհետև ազնիվ հավատարմություն են ունեցել, բայց դիմացը սուտ են ստացել։ Եվ ես ասում եմ, սուտը պիտի պարտվի, ձև չունի չպարտվելու, եղանակ չունի։ Ճշմարտությունը, որ դուք եք, եւ Աստված պետք է հաղթի։ Հիմա ուրեմն հետեւյալն ենք անել։ Ես մի պահ, եթե պատգամավորները կան այստեղ են, ես մի քանիսին տեսա։ Քաղաքացիական պայմանագրից կա պատգամավորներ։ Լավ կլիներ, որ լինեին։ Մենք ոչ մեկի նկատմամբ վատելություն չունենք, ժողովուրդ ջան, մոռացեք, անկեղծ։ Սրտ բաց եղեք բոլորին, թեպետ իրենք հայոյում են, ինչ ասես ասում են, բորձյուր են լիզեցնում, եսի ինչ են անում, կապ չունի, մենք այդ չենք, մենք չենք, ենք, չենք։ Ուրեմն, բոլորին ընդունեք, իսկապես, ժամն է հիմա։ Եվ իրենց էլ հնարավորություն տան։ Օրինակ ես Շիրակ Թորոսյանին անձնապես ճանաչում եմ, կարծում եմ այստեղ պիտի լինի ինչ-որտեղ։ Կամ Ռուստամ Բաքոյանին էլ եմ ճանաչում, կարծում եմ էլ ինչ-որտեղ կարողա լինել։ Էլով կա։ Կան, բավականին կան։ Հիմա ինձ իրավունք տալիս եք իրենց հետ խոսելու։ Ավելի ճիշտ ինձ, Սուրենին եւ Գառնիկին, Գառնիկն էլ Թարսի պես պատգամավոր։ Ուրեմն մեզ ծխել չի կարելի ժողովրդի մեջ։ Ուրեմն մեզ իրավունք տալիս եք խորհրդակցելու։ Քաշելով, քաշկրտելով բերեցին, դրեցին քաղաքական գործընթացի մեջ։ Պետք չկար դրա, բայց այդպես ուզեց, ոչինչ։ Այդ բաժինն էլ անցկառնենք, մնացած Աստծուց։ Ժողովուրդ ջան, պետք է խնդրեմ, որ մի քիչ համբերեք, մի փոքր համբերեք։ Ամեն դեպքում, եթե պատասխան, ես գիշեր այստեղ եմ մնալու։ Մնալու եմ գիշերը։ Ահագին մարդ կա խոսելու հետները, երևի միչև լուսել չի ավարտվի։ Հանգիստ, հանգիստ։ Հանգիստ։ Հանգիստ, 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 խմել ես, ալկոհոլ ես օգտագործել, ճիշտ ասեմ, նայա, ինձ թվում է ալկոհոլ ես օգտա, հիմա գնա հանգստացի, հետո կխոսանք, հիմա հանգստացնում, ուրեմն ժողովուրդ ջան, մենք հանգի ժամանակ ունենք, ովքեր, հիմա այդ պայն չեմ ասում, մնալու չմնալու, ես մնալու եմ, ովքեր մնալու են շատ լավ, կտեսնենք, հետևենք ընթացքին և վաղվանից հուսամ դրան չհասնի, որովհետև տհաճ գործ ընթացա դա, ամեն դեպքում տառապանքով է չէ լինում սերը։ Եթե սեր ունես, ուրեմն պիտի տառապանք էլ ունենաս։ Եթե սիրում ենք հայրենիքը, մեր պետությունը, ուրեմն մի քիչ պիտի տառապենք։ Բայց ոչ այն տառապանքով, որ ստիպել են մեզ ունենալ, այլ մեր կամավոր տառապանքով։ Հիմա ես մեր երեք ընկերներով կխորհրդակցենք, խնդրում եմ ինչ որտեղ ընտրեք, պատգամավորները ովքեր որ կան, ինչ որ հատվածում հավաքվեք մեր երեք խմբակցությունների, խորհրդակցենք, հասկանանք ինչ ճանապարհով է լինելու դա, եւ
Վաղվանից առավոտը շուտ, լույսը չբացված, մենք միասին գնալու ենք սուրճ խմելու։ Ովքեր են սուրճ սիրում, սուրճ, ովքեր թեյ, թեյ։ Այո, ուրեմն ինձ մի քանի րոպե ժամանակ կտաք, ես ձեզ չեմ խաբելու, խնդրում եմ, որ այդ վստահությունը տաք և ունենակ, հանգիստ, տղերք, հանգիստ, և երկրորդ, ճանապարհին, որ գալիս էինք, մարդիկ ասում էին, ձեր գործին հաջողություն, ժողովուրդ ջան, ես մեր գործն է, իմը չի, դուք պատկերացնում եք, ես մենակ ստեղ կանգնած լինեի, ինչքան անիմաստ կլիներ, չէ, հետևաբար մեր գործն է սա, մեր, առանց ձեզ, ձեր մասնակցության, ձեր ներդրման, ձեր ստեղծագործական մտքի չի լինի այս գործը, որ արդեն եղել է, առաջին փուլը հաղթահարվել է, մտնելու ենք երկրորդ փուլ և երրորդ փուլը ազդարարենք, որ հոգևոր Հայաստանը հաղթել է թասը Հայաստանին։ Այս ամբողջ ընթացքում մեզ հետ այնքան գեղեցիկ մարդիկ են եղել, այնքան գեղեցիկ մարդիկ, հատկապես մեր արվեստի մշակույթի գործիչներ, տուն, տեղ, ամեն ինչ թողած մարդիկ մեզ հետ միասին թե Կիրանցում, թե Ոսկեպարում ապրել են, քայլել են, գործել են, մինչև այստեղ եկել են, և ուզում եմ նրանցից գոնե 4-ի անունը տալ այս պահին, այստեղ Արմեն Հյուսնունցը, պետական, ինչ է, էստրադային նվագախմբի ղեկավարներ է, Արսենը Գրիգորյան ճանաչում եք, Մրոն, այստեղը մեզ հետ է եղել Դավիթ Համալյանը, իր որդին Վարդանը, գիտեք, մեր նահատակ հերոսներիցը, Արթուրը Խաչենց, մեր արցախցի չկնախ տղան, մեր են անհանդարտ, շնորազարդ Անայիսը Սարդահյան։ Այո, մեր մյուս նահատակ հերոսի հայրը, մեր ժամանակների լավագույն մտավորական պոետ Վաչագանի հայրը մեր, Խաչիկը Մանուկյան։ Մեզ այցելելը, մեզ հետ եղել շատ նշանավոր արվեստագետ մեր ժամանակների հետաքրքիր մտածող և ստեղծագործող Նուրի անունազգանը չգիտեմ ճիշտ ասած, ոչ մեկ էլ չգիտի երևի, Նուրը մեր, այո, մեզ հետ եղել ես ամբողջ ժամանակ, առավոտից գիշեր, դերասանուհի, ստեղծագործող Անահիտ Մութաֆյանը, մեզ հետ եղել ես ընթացքում Նազենի Հովանիսյանը, մեզ հետ եղել ես ընթացքում Սոֆի Մխեյանը, Լիանա Բանոյանը, Դավիթը Հակոբյան, Գայան Արզումանյան այս ընթացքում, այո, Արամը, Նիկոլյան Արամը, Արամը Նիկոլյան, Արամոնը այցելել, այսինքն բոլոր գրեթե մեր մշակույթի արվեստի գործիչներ,
ում համար կյանքը պարզապես այդպես ջրի պես հոսող երևույթ չէ, ովքեր հասկանում են, որ այս ժողովրդի կյանքին նաև իրենք նպաստ ունեն ոչ միայն իրենց ստեղծագործական կյանքով գործունեությամբ, այլ նաև իրենց քաղաքացիական և հանրային պատասխանատվությամբ։ Շնորհակալություն բոլորին։ Շատ լավ, մեզ մի քանի րոպե տրամադրեք, ժողովուրդ ջան։ Մի քիչ, հա, մի բան էլ ասեմ։ Ժողովրդի մեջ այսպես մի ծխեք, ժողովուրդ ջան։ Ծխում, իրար վրա ծխում, կարիք չկա, մի արեք։ Համե, ձեզ շնորհակալություն, քիչ հետո կհանդիպենք, մի հատ գնանք խորհրդակցելու։ Այս օրերը 88-ն են հիշեցնում ինձ, 88-ին 17 տարեկան տղա էին, երբ այսպես հավաքվել էինք, հետո գիշերով գնում էին խորհրդարանականների հետ հանդիպելու, խոսելու և այլն, ուր բերեցիք մեզ, ասցրեցիք, ինչի այսքան տարի տարակ հետ նորից, և հիմա էլ, մի խոսքով, կտեսնվենք քիչ հետո։